Ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք մոր և մանկան անկյուն հաղորդման շրջանակներում և մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ հետ կլինենք ես, լրագրող Լուսի Քոչարյանս և ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ, մանկական հոգեբան, բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նայնե Իսրայելյանը, ողջույն տիկին Իսրայելյան։ Շնորհավորենք, դուք այս տարի առաջին անգամ եք, չէ՞, պաստորեն, ես արդեն վաղուց եմ եթերում, բայց դուք այս տարի առաջին անգամ ենք եթերանում ձեզ հետ, երևի սկսենք նրանից, թե ինչ կմաղթեք այս տարի մամաներին, պապաներին, բալիկներին, ձեր ուղերձը, որովհետև դրանք շատ կիրառելի են, դրանք ուղղակի տեսական մաղթանքներ չեն և հետաքրքիր կլինի լսել։ Կարծում եմ, ինչպես միշտ, իմ ամենամեծ ցանկությունը, որ ընտանիքներում լինի հետաքրքիր առօրյա, ընտանիքներում լինի հետաքրքիր միասին նախաձեռնվող և հաճույքով ապահովված հարաբերություններ և երեխաները հասցնեն այս շատ ակտիվ ռիթմ ունեցող երիտասարդ ծնողների կյանքում վայելել իրենց ծնողներին և այդ միասնությունը ես մայրիկս, հայրիկս կարողանան զգալ այնպես, որ դա իրենց ապահով հաճույքով մեծացնելու հենքը լինի և թող այս տարին այդպիսի իրադարձություններ և այդպիսի հարաբերություններ շատ և շատ պարգևի մեր երիտասարդ ընտանիքներին, կարծում եմ միանշանակ բոլորին տեսանելի է, որ երեխայի ինչպիսին լինելը դա ծնողների միասին անցկացրած և միասին իրեն երեխայի համար օրինակ եղած ժամանակն է, այնպես որ ես մաղթում եմ և ցանկանում եմ այդպիսի հետաքրքիր ժամանակ շատ ունենա երիտասարդ ընտանիքը։ Եվ երեխաներն էլ որքան հնարավոր է շատ ժամանակ զբաղեցնեն մամա պապաների, ինչպես նշեցիք, շատ զբաղված այսօրվա առօրյայի և ռիթմի մեջ, 55-37-02, շնորհակալություն տիկին Իսրայելյան մաղթանքների համար, հույս ունեմ այս տարի, որքան շատ երիտասարդ ծնողներ, ինչու չեն այդ տատիկ պապիկներ կհետևեն և լավ կստացվի ամեն ինչ իրենց մոտ, արդյունավետ կստացվի։ Ուզեցի, որ իմ մաղթանքն էլ լինի մասնագիտական, որովհետև այն պարզ մաղթանքները, որոնք բոլորս լսել ենք այս օրերին, շատ լավն են, շատ ցանկալի են, կիրառելի են, բայց ուզում եմ մեր ժամանակը ավելի օգտագործենք մասնագիտական ուղղորդումներով և մինչ այստեղ գալը հետաքրքիր զանգ ունեցա, երբ մի մայրիկ ինձ ծանոթ երիտասարդ կին արդեն մայրիկ դարձած հարցրեց, տիկին Իսրայելյան, ինձ հրավիրում են աշխատանքի, բայց բալիկս 11 ամսեկան է, ես կարող եմ գարնանից գնալ աշխատանքի, մեկ տարին կլրանա իրեն, այսպիսի հոգուճի չեր անգամ այդ իր ասելիքը, որով այսպես գիտեմ, որ լավ չի, բայց չեմ կարող, և ես իրեն հանգստացրեցի, ասելով իհարկե կարող եք, բայց և սկսեցինք թվարկել այն բայցերը, որոնք պետք է լինեն այս դեպքում, որպես օգնող իրեն, և սա ինչու եմ ասում, ես համաձայն եմ, որ այսօր ապրելու և երիտասարդ ընտանիքին կայանալու առաջարկները այնպիսին են, որ այն ինչ ես կասեի ժամանակին, մինչ որ տարիքը պետք է անպայման մայրիկ ամեն վարքյան լինի բալիկի հետ, սա էլ ենք վերանայում, չենք կարող իրականությունը չգնահատել։ Եվ այստեղ արդեն սկսում են աշխատել այն խորհուրդները, որոնք այսօրվա իրավիճակին համապատասխան են։ Արմ ռադիո կետեյմ կայքի օնլայն ռեժիմով մեզ կարող եք այս պահին լսել, եթե ավանդական ռադիո ընդունիչը ձեզ հարմար չէ, և հետո ձայնագրություններ կփնտրեք այս նույն կայքի մոր և մանկան անկյուն բաժնում։ Եվ այսպես տիկին Իսրայելյան, այսօր որոշեցինք մի թեմայի անդրադառնալ, որի վերաբերյալ նամակ էի ստացել մինչև այսօրվա եթերը, մի մամա էր անհանգստացած,
գրում էր, որ իր 3.5 տարեկան երեխան, կարծես թե տղա բալիկ էր, բայց սա շատ անկախ սեռից շատ հաճախ է հանդիպում իմ դիտարկմամբ, իմ լսելով, այդ բալիկը 3.5 տարեկան ունի երևակայական ընկեր, ում հետ նա ապրում է, ինչպես մամաներ գրել, բառացիորեն ապրում է ամեն օր, զարթնում բարևում է, միասին ուտում են, նա ասում է հիմա ձերքը տուր ինձ եւ այլն, այսինքն այս ընկերը ամենուրեք բալիկի հետ է եւ մենք որոշեցինք խոսել երեխայի երևակայությունից, հորինելուց, նաեւ ստին անդրադառնանք, այսինքն ստելու, հորինելու տարբերությունները երևակայելու եւ ստելու տարբերությունները նաեւ, ու նաեւ հասկանանք ինչ է պետք անել, երբ երեխան այդպես ամբողջ օրը երևակայական ընկերոջ հետ խոսում է, ապրում է, շփվում է, ուտում է, քնում է, զարթնում է եւ արդյոք դա վտանգավոր է մինչեւ որ տարիքը։ Երևի սկսենք ընդհանրապես երևակայությունն ու հորինելու ունակությունը ըստ հոգեբանների այդ ինչ մեխանիզմ է աշխատում։ Ընդհանրապես պետք է ասեմ, այս հարցը, որը տվել է այս մայրիկը, բոլոր ժամանակներում արդիական է, բոլոր ժամանակներում կա այս խնդիրը, թե ինչպես օգնել երեխային զարգացնել իր երևակայությունը, իր երևակայության մեջ չմոռանալ իրականությունը, տեսնել եւ իրականությամբ առաջնորդվել իրենց շփումները եւ անձը ձևավորելու ժամանակ, եւ ինչ է նշանակում սուտ, ինչ է նշանակում այդ երևակայությունը, այսպես կոչված հորինելը, դա միշտ, կարծում եմ, բոլոր մարդկանց հետաքրքրել է, որպես իրենց հոգեկան զգացումների դրսևորման ևս մեկ սահմաններ ցանկացող երևույթ։ Այնպես որ եկեք խոսենք սահմաններից, թե այն, որ երեխաները պետք է երևակայեն, երեխաները պետք է իրենց աբստրակտ մտածողությունը ձևավորելու ժամանակ այնպիսի հորինվածքներով լցնեն իրենց կյանքը, որը կլինի խաղային եւ մեծահասակի դիտարկումով կարող է թվալ որոշակի անգամ ոչ բնական, տարօրինակ, այսպես կոչված, դրանք բոլորը միշտ կան, բոլոր երեխաների որոշակի տարիքում մեծանալու դեպքում երեխաները այն ինչ տեսնում են եւ այն ինչ տեսնելու արդյունքում սկսում են շարունակել վայելել, օգտագործել եւ նաեւ եթե ստեղծագործ բալիկ է, նաեւ ավելացնել եւ ստեղծագործել այդ իրավիճակ իր կողմից, իհարկե դա գնահատելի է, եթե առաջին կարևոր սահմանը այստեղ ծնողը ապահովում է եւ սկսում է մասնակցել երեխայի այդպիսի խաղերին, եթե այդ խաղը երեխան նաեւ կիսում է ծնողի հետ եւ ծնողը ներգրավում է այդպիսի հեքիաթ կկոչվի, խաղ կկոչվի հարաբերությանը, սա իհարկե այն սահմաններն են, որտեղ երեխան մեծի հետ միասին կսովորի ստեղծագործել և այդ ինչ նա կհորինի, այդ ընկերը, այդ խաղը, այդ իրավիճակը իրենք կլինեն օգտագործելի, որովհետև այդ խաղի մեջ նա կդառնա ստեղծագործ։ Այն տարիքը, որը դուք նշեցիք, դա 3-6 տարեկանը, երբ երեխաները իրենց զգացումները ճանաչելու համար եւ այն հարաբերություններին են դիմում, որը մենք ենք առաջարկում մեծերս, ռեալ հարաբերություններին եւ այն ստեղծածին հարաբերություններին, որոնք իրենք կարող են լսել, տեսնել, որևէցե հաղորդման մեջ, խաղի մեջ, մեծերի զրույցի մեջ, որպես իրադարձություններ, կյանքի իրադարձություններ, եւ կփորձեն իրենց դերը եւ մասնակցությունը այդտեղ տեսնել։ Այնպես որ այն, ինչ երեխան պետք է անցնի այդ տարիքային փուլը եւ դա կոչվում է հորինել, ստեղծագործել, կարող է դրական արդյունք ունենալ երեխայի համար, եթե սահմանները իրեն այդ խաղով ոգևորելու ծնողի կողմից լինեն ներգրավված եւ ուշադրության մեջ վերահսկելի։ Իհարկե, իհարկե։ Այն դեպքում, եթե երեխան
մեկուսացած է այն դեպքում, երբ երեխան իր մենակությունն է այդպես փարատում, պարզ է, որ դա կարող է որոշակի վտանգավորություն ունենալ իր մեջ, եթե երեխան իրեն կտրեց ռեալ հարաբերություններից և կարծեց, որ այնտեղ է իրեն լավ, որտեղ, որ նա ինքն է հորինում, ստեղծում, և այդ ընկերը, որին նա հորինում է, ստեղծում է, իր համար ավելի արժեքավոր է, ավելի ապահով է, քան այն իրական իրեն շրջապատող մարդիկ, որոնց հետ իր շփումը երևի թե ինչ-ինչ առիթով չի ստացվում։ Էնպես որ այստեղ սահմանները նորից ասենք, թե ինչքան պետք է երեխան իրեն լավ զգա իրեն ընտանիքի անդամների, իսկ նորից, ինչպես միշտ շեշտենք, մայրիկի դերը ամենակարևորն է, ոչ մեկս չենք կարող մայրիկից առավել, սա իհարկե ասեմ այն դեպքում, երբ մայրիկը կա, չենք վերցնում այն դեպքերը, երբ մայրիկը չկա, երկար ժամանակով բացակայում է, և ընդհանրապես երեխայի խնամքը և մեծանալը ուրիշ մեկն է, մեծահասակն է կատարում, այո, սա մենք ասում ենք այն դեպքում, երբ մայրիկը տանն է, կա, և այս դեպքում նա ամենակարևոր անձն է երեխայի իր հարաբերություններում, ինքնա կառույցը ձևավորելու, և այստեղ մյուս նաև մեծահասակները այս դեպքում պետք է ուշադիր լինեն, պակասում է ջերմությունը, քանակը հարաբերության, սահմանները վստահության, որ նա սիրելի է, որ նա ընկեր է, որ նա միասին է երեխայի համար, և այս դեպքում է նա այսքան շատ նվիրվում այդ իրեն հորինված ընկերոջը, թե դա ուղղակի այն խաղն է, որի մեջ կարելի է ներգրավվել, և օր-օրի ներգրավվելով հարաբերությունը ավելի շատ բերել դեպի իրական մարդիկ։ Դուք նշեցիք, որ եթե երեխան միայնակ է, պետք է հասկանալ միայնակությունից է դա անում, թե ոչ, ես ուղղակի հենց նոր հիշեցի, մենք տանը քույրիկիս հետ ենք, ես միակ երեխա չէի տանը, բայց մենք ևս ունենք երևակայական ընկերներ, և դրանք երեքն էին, երկուսի հետ շատ մտերիմ ենք, մեկը ուղղակի հյուր էր գալիս գնում, այսօրվա պես ես հիշում եմ, փաստորեն ստացվում է, որ կարող է ընտանիքը բազմանդամ լինել և երեխան միակը չլինել, քույր եղբայր ունենալ, բայց էլի այդ երևակայությունը աշխատի ու այո, երևակայությունը անպայման է աշխատելու, որովհետև եթե դուք այդ տարիքը և ձեզ հիշեք և ուշադիր լինեք երեխաներին, իրենք առարկաների մեջ էլ են սկսում ստեղծագործել, սկսում են հորինել, նմանեցնել, այո, խաղալիքները իրենց, և այդտեղ էլ այն ստեղծագործ միտքը, որը երեխան պետք է հետո այս տարիքից ձևավորելով օգտագործի իրեն հմտությունների մեջ ապագայում, այնպես որ սա շատ բնական է, բայց այստեղ պետք է սահմանները տեսնենք, դա պակասից է ծնողական շփման, ջերմ շփման, ապահով շփման, ինքնագնահատականի բարձր ձևավորման շփումը բավարար է, թե պակաս է ընտանիքում։ Ինչպես կարող է զգալ, Տիկին Իսրայելյան, այ մայրիկը, որ ահա արդեն սկսում է դա վտանգավոր դառնալ, մինչև այս սահմանը այդքան էլ վտանգավոր չէ, չէ՞ որ ամեն վարկյան չի նաև մայրիկը երեխայի կողքը, կարող է բաց թողել ինչ-որ, բա ինչ-որ նշաններ կան, որից կարող է մայրիկը անհանգստանալ։ Զուտ տեսողական դա այն սահմանն է, երբ երեխային ձայն ես տալիս, և նա անպայման արձագանքում է, և այն դեպքում, այո, իհարկե արձագանքել չի նշանակում, որ հենց առաջին պահից, երբ անունը տալիս ես, որովհետև երեխաների մոտ լինում է, երբ իրենք շատ տարված են որևեցե խաղով, դե մեծերս էլ ունենք, եթե շատ տարված ենք որևեցե նյութով, կարող ենք և առաջին 1-2 այսպես հրավերը չհասցնենք ընդունել, այնպես որ այստեղ արձագանքելը, ի նկատի ունեմ, որ հենց անունը տվեցին, նա այսպես ամեն ինչից չափազանցում, բայց այն, որ երեխային հրավիրելը դեպի
իրական շփում, եթե հեշտ է ստացվում եւ եթե հարցը երեխային, այդ ինչ հետաքրքիր խաղով է զբաղված, նա կարողանում է բացատրել, վերլուծել, ցույց տալ որպես իր խաղը, այդ սահմանները լավ սահմաններ են, իսկ այնտեղ որտեղ կզգաք, որ երեխան չի կարողանում կտրվել իրեն այդ ստեղծած խաղից եւ իր համար միայն այնտեղ է ապահով եւ լավ, եւ երբ իրեն հրավիրում եք դեպի շփում, իր մոտ առաջանում է նեղություն, կամ ճիչ, կամ լաց, կամ այսպես ագրեսիվ անհամաձայնություն, այս դեպքում կարելի է մտածել, որ այնտեղ որտեղ ինքը հորինել էր իր փոքրիկ աշխարհը, հարաբերությունը, նա իրեն ավելի լավ է զգում, քան մեզ հետ, եւ այստեղ պետք է արագ ստեղծել մեզ հետ ավելի լավ ջերմ հարաբերություններ, ցանկալիություն, որ երեխան օրորի այդպիսի, այո, այդպիսի հաճույքից գա դեպի մեզ։ Ես հիշեցնեմ, որ մոր եւ մանկան անկյուն հաղորդումն է ուղիղ եթերում Հանրային ռադիոյի, եւ մենք զրուցում ենք այսօր երևակայության, երեխայի հորինելու ունակության, հետո կանդրադառնանք նաև ստելուն ու երևակայական ընկերների մասին, եթե հարցեր ունեք 55 37 02 հեռախոսահամարով, ինչպես միշտ կարող եք զանգել, կարծիքներ հնչեցնել, հարցեր ուղել, նաև կարող եք գրել իմ անձնական Facebook-յան էջին Լուսի Քոչարյան լատինատար անվանումով, եւ Տիկին Իսրայելյան, մի այսպիսի հարց, տեսեք, եթե երևակայական ընկեր ունենա ու ամբողջ օրը դրանով զբաղվի, օրինակ 12 տարեկան երեխան, մեծահասակները արդեն դրան սկսում են ավելի այսպես նաստարաժված ռուսերեն լավ բարք զգուշանալ այդ երևույթից, եթե 18 տարեկանը, դա արդեն հստակ ինչ-որ խնդրի ազդանշան է դիտվում մեծերի կողմից, էլ չեմ ասում, եթե մեծահասակն է, չէ, հորինում իր համար ընկեր, իրավիճակներ եւ այլ, դա ընդհանրապես հոգեկան առողջության խնդիր է համարվում, օրինակ շիզոֆրենիայի որևէ տեսակ։ Այ մինչև որ տարիքն է թույլատրելի, որ երեխան այդպես հորինի, ընկերներ ունենա, զբաղվի նրանցով եւ այլն, եւ երբ պետք է արդեն նրան տանել դեպի դրա ավարտը, որովհետեւ չի կարող, չէ, 14 տարեկան տղա երեխան ունենալ երևակայական ընկեր, ամբողջ օրը խոսել նրա հետ, եւ մենք դա վերագրենք ուղղակի որպես բարի երևակայություն։ Դե եկեք էսպես, ընկեր չի կարող ունենալ դեռահասը, բայց օրագիր կարող է ունենալ, եւ իր մտքերը կիսելու, իր զգացումները կիսելու մի միջավայր, մի վայր, որտեղ նա կարող է դա այնպես բարձրաձայնել, որ իր համար լինի իր մեջից դուրս բերված գիտելիք, դա իր զգացածը կարողանա դարձնի խոսք, այնպես որ այդ մշակույթը օրագիր ունենալու եւ ընդհանրապես իր սեփական մտքերը բարձրաձայնելու որոշակի ազատություն մարդ պետք է ունենա։ Այսինքն ըստ հոգեբանության սա ուղղակի պրոյեկտվում է այլ հարթակ, ձևափոխվում, դառնում է այլ բան։ Իհարկե, ինքն իր հետ խոսելու ժամանակ մարդը պետք է ունենա։ Երկխոսությամբ։ Երևի ունենք զանգ, պատասխանենք, հետո անցնենք առաջ այս թեմայում։ Ալո։ Ալո։ Այո։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Ես ողջունում եմ Տիկինային եւ ձեզ, հարգելի Լուսի, շնորհավորում եմ Սուրբ Ծննդյան եւ Ամանորի կապակցությամբ, քանի որ առաջի անգամ ենք եթերում։ Ես մանկավարժ եմ, հաճախ եմ լսում ձեր հաղորդումը, ու նախորդ հարցին ա վերաբերվում իմ հարցը։ Այո։ Այդ դուք ասում եք, որ ծնողը կարող է 1 տարեկան երեխային թողել եւ աշխատանքի գնալ, գուցե սոցիալական պայմաններն են ստիպում իրեն, ես էլ եմ հակված որոշակիորեն փոխելու իմ կարծիքը, որովհետև ես միշտ մտածում եմ, որ մինչև 3 տարեկան երեխային մայրը շատ լավ կլինի, որ խնամի, իր հետ շատ ժամանակ անցկացնի, նոր գնա աշխատանքի, բայց այժմյան պայմանները ստիպում են ծնողներին ուղղակի ավելի շուտ թողնել երեխաներին կամ դայակի ուսին կամ տատիկի եւ այլն։ Բայց սրա մեջ նաև դրական կողմ կա, որ եթե ծնող ընդհանրապես չի աշխատել, ինքը որոշակի ծնողավարման հմտություններ էլ չունի, եւ նոր միջավայր աշխատավայրը, դա նպաստում է, որ ինքը դառնա ավելի լավ ծնող, բայց ամեն դեպքում
մոր երեխայի հետ անցկացրած ժամանակը շատ կարևոր է, եւ հետո երբեմ ծնողը հետագայում է ափսոսում, որ ժամանակ չունեցավ իր երեխայի հետ ավելի երկար շփվելու։ Ինչ կասեք նրա մասին։ Շատ լավ, շնորհակալություն կարծիքների համար։ Իհարկե, եւ այս վերջին նախադասությունը օգտագործելով, ասենք, որ իհարկե այստեղ վտանգը, եթե ծնողը ժամանակ չունի երեխայի հետ, հա, շփվելու, սա է վտանգավորը։ Իսկ եթե մենք այսօրվա ժամանակները հաշվի առնելով աշխատանքի կարևորությունը եւ նաեւ նյութական բարեկեցությունը ընտանիքի հաշվի առնելով, պետք է փոխենք մեր կարծիքը եւ համաձայնենք, որ մայրը աշխատելու դեպքում երեխային ինչպես է պետք վերաբերվել, որ նա մայրիկի կորուստը շատ ծանր չտանի, այստեղ պետք է ասենք, որ այն ժամանակը, երբ մայրիկը կլինի երեխայի հետ, պետք է մի անգամ այն նվիրված լինեն երեխային։ Եվ այս դեպքում ոչ թե այն դուք շատ եք նշում, այո, մենք այդ մասին անգամ ունեցել ենք մեկ հաղորդում, թե ինչպես պետք է աշխատանքից տուն գալուց հետո երեխային մոտենալ, երեխայի հետ միասին ժամերը անցկացնել, որ այն կորցրած ժամանակը, այսպես է ճակերտներով ասած, մեղքի զգացում չառաջացնեն, բարկություն չառաջացնեն, չհասցնելու զգացողություն չլինի այս դեպքում, եւ երեխան կարողանա այն ժամերը, որոնք մայրիկի հետ են, այնպես վայելի, որ այն ժամերը, երբ մայրիկը չկա, իրեն համար լինեն հաճույքով սպասվող ժամեր։ Ոչ թե տանջանքի եւ այսպես անհանգի սպասողության, ոչ թե կորստի ժամեր, եւ մենք այդ մասին էլ ենք զրուցել, որ կարող ենք օգնել երեխային ձևավորել հաճույքով սպասելու կարողություն, եւ ոչ թե տխրելու, նորից կորստի տխրություն չլինի, այլ լինի հաճույքով սպասելու ժամեր, որովհետեւ երբ արդեն մայրիկը կգա տուն, երեխան այդ մայրիկի հետ միասինը կսկսի վայելել։ Իսկ երեխային պետք է արդյոք բառացի ասել, այ ինչպես սպասես։ Ես հիշեցի, որ ձեր խորհրդով եւ ձեր ուղղությամբ ես իմ աղջկան հենց այդպես բառացի էլ ասում էի, դու հաճույքով խաղ կանես եւ հաճույք կստանաս քո այդ խաղից, ու այդքան չես նկատի ինչպես անցավ ժամանակը, ու հավեսով կկարաթես, ոնց որ աշխատում ես։ Այո, ճիշտ ասած, բավականին արդյունավետ։ Ընդհանրապես պետք է ասեմ, իմ մոտեցումն է, եւ դա հոգեվերլուծական մոտեցումն է, ինչքան շատ մենք երեխային բացատրում ենք, ինչքան շատ իր հետ խոսում ենք իր զգացածի մասին, դա շատ ավելի արդյունավետ է, քան եթե մենք փորձում ենք շրջանցել իրեն համար այն զգացմունքային պահերը, որոնք մեզ թվում է, թե եթե մենք այդ մասին իր հետ չխոսենք, նա դա կմոռանա կամ չի զգա, իհարկե այդպես չի, եւ հոգեվերլուծությունը ունի այս աշխատանքը, երբ անգամ մեծի հետ մենք վերադառնում ենք վերապրելու այն իր փոքր տարիքում զգացած եւ միտք չդարձրած պահերը, որոնք իրեն խանգարել են, եւ այստեղից իհարկե արդեն հետեւություն, ինչքան շատ մենք կարողանանք երեխային դեպի ապահովը, դեպի լավը, անգամ եթե ինչ որ իրադարձություն է եղել, նո պարզ իրադարձություն, հիվանդություն կամ որևէցե այսպես ցավային միջամտություն, եթե մենք երեխայի հետ դա դեպի դրականը վերլուծությունը անում ենք եւ նա պատկերացնում է, թե ինչ էր եղել եւ հիմա ինչ կա, դեպի լավը, դեպի ապահովը, դեպի դրականը, այդպիսի գիտելիքը կարծում եմ շատ ավելի արդյունավետ է։ Այնպես որ նաև բանաձևային, այսպես հատուկ ընտրված բառերով, ճիշտ դասավորությամբ, ինչպես դուք եք ասում, հոգեվերլուծությունը նաև բանաձևային մաթեմատիկական փիլիսոփայություն է, այսպես ասած։ Իսկ եթե մենք գանք, ունենք զանգ։ Այո, եկեք զանգին պատասխանենք, հետո անցնենք առաջ։ Ալո։ Բարևձեզ, ես Ավետի Խանանայինն եմ ձեզ անգահարում, Արտաշատ քաղաքի հարգարժան տիկնեք, թույլ տվեք շնորհավորել, բարեմաղթել ամենալավն ու բարին ձեզ, առողջություն ամենակարևորը, եւ ունենակ այնքան ամուրնի արդեր, մանավան դուք Տիգին Իսրայելյան, որտեւ դուք շփվում եք շատ բազմաթիվ բնավորությունների դեր մարդկանց հետ, եւ մաղթելով մեր ունկնդիներին ասում եմ, ինչքան էլ որ դիմեք հոգեբանի, առաջինը օգնեք եւ հոգեբանի, եւ ինքները ձեզ, որ ունենանք արդյունք։ Տիգին Իսրայելյան, մի հարց է ինձ հետարքրում, ընդլայն եմ ձեր առաջարկած թեմայի աշխարհագրությունը, մայրիկների կարիերա,
կան մայրեր, կան ծնողներ, հատկապես քանի որ մայրերն են զբաղվում փոքրիկներով, զբաղվում են կարիերայով երեխային թողնելով դայակի հույսին, կամ ընդհանրապես, չգիտեմ, տատիկի կամ ինչ-որ մեկի, ես ուզում եմ այ խոսեք դրա օգտակարության եւ վնասակարության մասին, ըստ էս ավելի շատ վնասն է շատ, որովհետեւ կարծես թե մայրու երեխա օտարանում են, երեխան երեւի ավելի շատ ասպասում դայակին կամ նրանով պիտի իրեն խնամի, քան մայրիկին, եւ այստեղ առաջանում է սառնություն, ինչ արտասահմանյան երկրին հարիր է, բայց մեզ մոտ էլ է շատ թափանցել, ցանկանայի մի փոքր այդ մասին էլ խոսեք. Այս հարցը կարծես ցավոտ է եւ ոնց որ մի քիչ բացվում է, խորանում է։ Կարծում եմ, որ այսօր այնքան տարբեր ոլորտներում մենք ինտեգրվում ենք մեծ աշխարհին եւ այնպիսի հարաբերություններ են նաեւ ներթափանցել մեր ընտանիք, որ մենք չենք կարող դա հաշվի չառնել։ Եվ այն դեպքում, երբ երիտասարդ մայրերը, իսկ պետք է ասենք, որ այս սուրվա երիտասարդ մայրերը դա այն աղջիկներն են, որոնց իմ սերնդակից մայրիկները ժամանակին ասել են, դու ոչ մի բան տանը մի արա, դու միայն թե լավ սովորի, գերազանց սովորի, շատ այսպես արդյունավետ ապագայի աշխատանքի առումով բուհ ընտրի, մասնագիտություն ընտրի եւ իհարկե կարիերա ունենաս, իհարկե, եւ այս երիտասարդ կանայք իրենց այդ տարիները նվիրելով ուսմանը, նվիրելով նույն այսպես աշխատանքին, կարիերային, իրենց ինքնա դրսևորմանը, պարզ է, որ շատ ավելի դա են ճանաչում որպես իրենց կարողություն և շատ ավելի քիչ են ճանաչում խոհանոցը, կենցաղը, իսկ երեխամեծացները առավել ևս կենցաղը և խոհանոցը թվում։ Եվ այս դեպքում իրենց պետք է օգնել վերադարձնել դա որպես ժամանակ, տալ ժամանակ, որ իրենք ևս սա կարողանան սովորել, իսկ եթե դա իրենց մոտ առաջացնում է հակասական վերաբերմունք, որովհետև ուղղվածությունը դեպի աշխատանքը, դեպի մասնագիտությունը, դեպի կարիերան շատ ավել է, ուրեմն պետք է օգնել, որովհետև մենք չենք կարող իրապես անտեսել այն փաստը, որ այսօր կանայք շատ սոցիալական դերեր ունեն, շատ ներգրավված են իրականության մեջ որպես սոցիալական դեր ունեցող անձինք, որպես ինտելեկտուալ դաշտում լիարժեք դրսևորվող անձինք, եւ այո, եւ բացասաբար վերաբերվել անիմաստ է, իհարկե անիմաստ է բացասաբար վերաբերվել այս խնդրին, այնպես որ այստեղ էլ պատասխանը նույնն է, ուղղակի եթե արդեն նաև մայրիկ եք, այն ժամերը, որոնք պետք է երեխային նվիրվեն, պետք է հստակ լինեն, ամեն օր որոշակի ժամանակ, մինչև երեխայի ցանկալի է քնելը եւ միասին քնելը զրուցելով, այդ ժամերը պետք է լինեն այնքան դրական եւ այնքան ճիշտ օգտագործվող մայրիկների կողմից, եւ դա պետք է սովորել, կարծում եմ, սա էլ է ծնողավարությունը, դա գիտելիք է, որը պետք է սովորել, իսկ ինչու է գիտելիք, որովհետեւ մեր կանացի բնազդին համապատասխան պետք է նաև հաշվի առնենք այսօրվա առաջարկը, այսօրվա կյանքը, այսօրվա և մայրիկ լինելու տարբերակը և երեխա մեծացնելու տարբերակը, որը ամեն ժամանակ ամեն հասարակարգ իրենն է բերում, այնպես որ եթե այն երեկոյան ժամերը աշխատանքից հետո, որոնք ամենա այսպես կարիերայով ծանրաբեռնված կանանց մոտ կարող են միևնույնա լինել, դա կլինի 2 ժամ, դա կլինի 5 ժամ, դա արդեն ըստ նրա, թե ինչպես է տնորին ու մայրիկը իրեն երեկոն, բայց անպայման պետք է ամեն օր մայրիկը հասցնի իր բալիկին տա այն ապահովությունը, որ երեխան սիրված է հենց մայրիկի կողմից, և այդ բիզնես կարիերան, այդ ինտելեկտուալ կարիերան, որը իրենք զբաղեցնեն որոշակի ժամանակով, կարծում եմ ևս կրկնում եմ, բայց այդպես է, չպետք է առաջացնեն իրեն մոտ անհանգստության, առավել ևս այսպես ինքնամեղադրանքի զգացումներ, որոնք կխանգարեն, որ
այն երեկոյի ժամերը, որոնք պիտի նվիրվեն երեխային, լինեն լիարժեք։ Այստեղ ես ուզեցի նաև ավելացնեմ այն մայրիկների համար, որտեղ երեխաները արդեն դպրոց են հաճախում, և այս մասին մենք հիմա շատ ենք խոսում, միայն մենք չենք խոսում, թե ինչպիսին պետք է լինի տարական դասարանի ընդհանրապես աշակերտի մուտքը դեպի դպրոց և գիտելիք և իրեն աշակերտ տեսակը ինչպես պետք է ձևավորել, դա բոլորն են, կարծում եմ, այսօր դրա մասին մտածում, նաև այստեղ պետք է մայրիկը ավելի շատ զբաղված լինի երեխայի հետ զգացմունքային էմոցիոնալ դրական դաշտ կառուցելու, քան պարտականություններ կատարելու, և այդ պարտականությունները կատարելու ժամանակ լինել ավելի զգացմունքային փակված և անհաղորդ երեխայի հետ, և դերը լինի խնամողի, ուսուցչուհու, կատարողի, որը այս դեպքում է վտանգավոր։ Իսկ եթե ժամերը լիարժեք մայրիկի հետ միասին ես վայելում եմ այս ժամերը, և հետո մայրիկը ինձ համբյուրում է, և ես գնում եմ քնելու ամեն երեկո կան ընտանիքում, արդեն մայրիկը ազատ է իր աշխատանքում։ Նույնիսկ եթե մայրիկը մի քիչ խոհանոցը չի հասցնում, մի քիչ թափրտված է մնում, մի քիչ լողանալը չի հասցնում եւ այլն, բայց էմոցիաները այս դեպքում երեխային կփոխանցեն ապահովության։ Այս դեպքում այո, որովհետեւ դա եւս օրը կազմակերպելու խնդիր է, մայրիկը կարող է երեխային քնացնելուց հետո դա անել, կարող է իր հետ քնել առավոտյան մեկ ժամ շուտ արթնանալ, և հասցնել իր կենցաղային, այո, նաև խնդիրները լուծել։ Ես հիշեցնեմ, որ Հանրային ռադիոյի ուղիղ եթերում մոր և մանկան անկյուն հաղորդաշարն է, ու այսօր պետք է նշեմ, որ Տիկին Իսրայելյանի հետ որոշել ենք բաց խորհրդատվություն, տարվա առաջին բաց խորհրդատվությունը կազմակերպել հաջորդ շաբաթօրը, հարգելի մայրիկներ, հայրիկներ, տատիկներ, պապիկներ, միայն մամա, պապաները չի, որ գալիս են բաց խորհրդատվությանը։ Մենք մասնագետներ էլ ունենք երիտասարդ, այո, և վերջերս սկսել են արդեն նաև մասնագետներ գալ հարակից հոգեբուժության ոլորտից, և բաց խորհրդատվության թեման լինելու է ինչպես բարկանալ երեխայի վրա։ Պատահական չեն ընտրված բառերը, որովհետև բարկությունից խուսափել ամեն դեպքում չի ստացվում, սա կփաստեն բոլոր ծնողները, տատիկ, պապիկները, և պետք է հասկանալ, ինչպիսին պետք է լինի ձևը։ Համեցեք, գրանցվեք 091 41 76 13 հեռախոսահամարով, բաց խորհրդատվությունը տեղի ունենալու հաջորդ շաբաթօրը ժամը 15-ից 2 ժամ տևողությամբ, և կիրառելի ուղղորդումներ են տրվելու այն մասին, թե ինչպես դիտողություն, նկատողություն անել, բարկանալ, պատժել նույնիսկ ամեն տարիքի առանձնահատկություններով ու դրսևորումներով, այսպես գիտելիքներով կհագենակ և կփորձեք կիրառել ձեր կյանքում։ 091 41 76 13 հիշեցնեմ այն հեռախոսահամարը, որով պետք է գրանցվեք հաջորդ շաբաթօրվա բաց խորհրդատվության համար։ Իսկ 55-37-02 հեռախոսահամարով կարող եք դեռ մի քանի րոպե ժամանակ ունենք զանգել մեր այսօրվա թեմայի շուրջ, ցեմ այն առաջի մեր հարցը, որ այո, վերջապես սուտն էլ հասկանանք, այո, եւ հորինել, ինչ են սրանք։ Պետք է ասեմ, որ մենք հաճախ ենք երեխաներին, եւ ընդհանրապես այն դեպքում, երբ չենք զանազանում, սա հորինված է, սա ինքնապաշտպանական այսպիսի պատմություն է, թե նպատակային ստախոսություն, երեխաներին ասում ենք սուտ ես խոսում, եւ այդպիսի պիտակավորումը կարող է վտանգել երեխային, և նա իրեն այդ առաջարկը ավելի լավի, ավելի իրեն պաշտպանելու համար իրադարձությունը խոսքով ապահովելու տեսնի միայն միշտ մեղադրանքի մեջ, վատ դրսևորման մեջ, և այս դեպքում իրեն կարծիքը իր եսի զգացումների բառային դրսևորման մասին կարող է լինել միայն բացասական, և երեխան փակվի այնտեղ, որտեղ նա իր մասին կուզենա նաև այսպես պաշտպանական և նաև ապագայի համար ստեղծագործական խոսքով ներկայացնել մեզ, նա դա չի անի, կարծելով, որ ինքը ստախոս է։ Այնպես որ սա պետք է խնդրեմ, որ ուշադիր լինեն ծնողները, և այնտեղ, որտեղ երեխան երևակայում է, այնտեղ, որտեղ երեխան պարտադրված իրեն պաշտպանում է
ստիպված պաշտպանում է եւ չի վտանգում դիմացինին, պետք է երեխային օգնել, դրանք տարբերել իրարից, իսկ այնտեղ որտեղ դա նկատելի ստախոսություն է, որ վտանգում է հարաբերությունը, վտանգում է իրավիճակը, վտանգում է դիմացի մարդուն, այ սա պետք է արժանանա նկատողության, բացատրության եւ միևնույն է օգնության, միևնույն է պետք է հասկանալ, ինչու երեխան դիմեց այդպիսի քայլի, ինչու է իրեն պետք ստով իրեն պաշտպանել։ Սա միշտ է պաշտպանություն, դիկին Իսրայելյան։ Մենք դրա մասին խոսել ենք, չի կարող լինել օրինակ շարք օրզելու, օգուտներ քաղելու, մանիպուլյացիայի համարի վերջո, չէ՞, որ դա այդքան էլ կապ չունի ինքնին իրեն պաշտպանող, ով է հարցակվել։ Դա միևնույն է պաշտպանություն է, մենք կունենանք առիթ զրուցելու այն մասին, որ հոգեբանական պաշտպանությունները բաժանվում են դրական պաշտպանությունների և բացասական պաշտպանությունների, և բացասականի մեջ է ագրեսիան, լացը, ճիչը, մեծ տարիքում երևի սուտն էլ, հա, սուտը, իհարկե այն բոլոր բացասաբար դրսևորվող և դիմացիններին վտանգող քայլերը, որը կարող է դրսևորել անձը, միևնույն է պաշտպանություն են, ուղղակի վատ պաշտպանություն է։ Ընդունենք զանգը և շարունակենք։ Ալո։ Հա։ Այո, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Իսրայելյան ջան, մենք ձեզ շատ սիրում ենք։ Եվ ես զանգում եմ Վանատորից, և պիտի խնդրեմ, որ այդ բաց խորտատվությունները, որ միշտ անցկացնում եք Երևանում, կոնը մի անգամ մեր մոտ Վանատորում անցկացվեք, շատ եմ խնդրում ձեզ, մենք էլ ունենք ձեր կարիքը, շատ։ Շատ շնորհակալություն, սա իր միայն առաջարկը, թե հարցեր։ Շնորհակալություն, խոսքը ես հիշեցնեմ, գնում է հաջորդ շաբաթ օրը ժամը 15-ին կայանալիք բաց խորհրդատվության մասին, որի խորագիրն է ինչպես բարկանալ երեխայի վրա, այսինքն ինչպես սովորել բարկանալն էլ հմտություն է Ստիկին Իսրայելյանի, որը պետք է դրական արդյունքով լինի, և դուք կարող եք գալ ու կիրառելի մեթոդներ սովորել բարկանալու դիտողության վերաբերյալ։ Իսկ եկեք հասցնենք ասել, մենք այս տարի, անցած տարի, արդեն անցած տարի, այո, այդպիսի խորհրդատվություն, որը Արցախում էր, և ունեմ մի քանի մարզերից հրավեր անցկացնելու նաև իրենց մոտ այդպիսի հանդիպումներ, և կարծում եմ, որ Լուսինե, դուք և մեր մենեջերը միասին նորից կազմակերպեք այդպիսի հանդիպումներ, որովհետև պիտի անկեղծանամ, ես սիրում եմ այդպիսի հանդիպումները, որովհետև այն գիտելիքը, որը ստացել եմ, որը ամեն օր ուսումնասիրելով, թե ինչպիսին է այս գիտելիքի շուրջ նորամուծություններ ոչ միայն մեզ մոտ, նաև մյուս երկրներում, մյուս մասնագետների կողմից, իրենք դառնում են այնպիսի հավաքական նյութ, որ ես հաճույքով կիսվում եմ այդ նյութով և մասնագետների և մայրիկների հետ։ Իհարկե, դա է առանձնատկությունները, այնտեղ կենցաղը տարբեր է այն ամենի, և այդ համագործակցությունը բավականին այսպես մասնագիտորեն և ինձ են հետաքրքիր, և կարծում եմ, որ կարելի է մայրիկները օգտվեն այն արդեն համագումարված գիտելիքից, որը շատ հետաքրքիր է այսօրվա լիարժեք հասարակության անդամ մեր երեխաներին դարձնելու համար։ Ժամանակները բավականին հագեցած են ինֆորմացիայով, և արագել փոխվում են, հերիք չի հագեցած են, այո, աշխարը բաց է, շատ տարբեր մոտեցումներ կարող ենք մենք այսօր հեշտ ստանալ, և այս դեպքում մեր այն հայեցի, այն մեր ինքնությունը հաստատող կարողության վրա, եթե դնենք նաև այն լավ գիտելիքը, որը գոյություն ունի այսօր աշխարում, կարծում եմ շատ հետաքրքիր արդյունքներ կունենանք, և ավելի ներդաշնակ և ապահով երեխաներ կունենանք, և կվայելենք իրենց հետո ապագայում որպես երիտասարդներ, որպես կայացած մարդիկ։ Ու ապագա մամա-պապաներ արդեն։ Այո։ Իսկ բոլոր նրանց համար, ովքեր կարող են, Երևանում են, ամեն դեպքում այս մի խորհրդատվությունը Երևանում է լինելու, բոլոր նրանց համար, ովքեր գալու են, ես հիշեցնեմ, որ 091 41 76 հեռախոսահամարով պետք է գրանցվել։
Հիշեցնեմ, խորագիրը ինչպես բարկանալ երեխայի վրա, բաց խորհրդատվություն Տիկին Իսրայելյանի կողմից բանալի ընտանիքի կենտրոնում։ Եվ փորձենք այսպես իմի բերել հաղորդումը ստելու, հորինելու, երևակայելու վերաբերյալ։ Կխնդրեի վերջում նշել էլի տարիքային այն սահմանը, երբ առանձնապես երեխայի ստելը շատ գիտակցված է, ու երբ արդեն պետք է հստակ զգոն լինի ծնողը, որ օրինակ բնավորության էլ չվերածվի, չէ՞, որ կան մարդիկ, ովքեր պաթոլոգիկ ստում են անընդհատ եւ ամեն օր։ Եթե մենք վերցնենք առաջին կրիզիսային եսի ինքնորոշության ձևավորման տարիքը, դա սկսվում է երեխաների մոտ, նու ասում ենք 3, բայց հիմա արդեն մեր երեխաները շտապում են եւ կարող են 2.5-ից դա լինել, ավարտը պետք է տեսնենք 7-8 տարեկանում երեխան արդեն պետք է կարողանա, որովհետեւ դա 3-ից 6 թող լինի 2-ից 7, մենք վերցնենք այսպես ամեն երեխայի համար ժամանակ կարողանանք այսպես ավելի ինդիվիդուալ դարձնենք, բայց ամեն դեպքում 7-8 տարեկանից հետո երեխայի մոտ պետք է ձևավորվի գիտելիքի դաշտում իրեն մասին այնպիսի որոշակի վստահելիություն, որ նա այդ իրեն բոլոր ցանկությունները կարողանա կիսել իր մայրիկի հետ, եւ այդ հարցում մենք աշխատում ենք եւս այս հաղորդաշարով միշտ լինել մայրիկի կողքին, մայրիկին օգնող, որ նա էլ կարողանա լինի լիարժեք իր բալիկի կողքին, իրեն օգնող եւ ամենամեծ ընկերը իրեն։ Շնորհակալություն, վերջացավ մեր եթերաժամը, շատ հետաքրքիր էր եւ շատ ինֆորմատիվ։ Հարգելի ունկնդիրներ, եթե հարց մնաց, որը չհասցրիք ուղղել, զանգահարեք եթերից հետո 55 37 02 հեռախոսահամարով, ես փորձեմ կոնտակտներ տրամադրել եւ կապ հաստատել։ Ձեզ հետ Լուսի Քոչարյանն էր եւ ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ, մանկական հոգեբան Նարինե Իսրայելյանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն եւ շնորհակալություն ձեզ։